Մայիսի 18-ի ուշ երեկոյան ոստիկանություն էր զանգահարել մայրաքաղաքի Գայի պողոտայում գտնվող առևտրի կենտրոնի անվտանգության աշխատակիցը։ Էլեկտրական ծխախոտների խանութից գողություն էր կատարվել։ Համայնքային ոստիկանության նոր-նորքի բաժնից մեկնեց օպերատիվ խումբ։ Տեխնիկական միջոցի գործադրմամբ դուռը բացել, մտել էին խանութ եւ գողացել 1.200.000 դրամի էլեկտրական ծխախոտ։ Մինչ ոստիկանները ձեռնարկում էին միջոցառումներ, մայիսի 25-ին ստացվեց նմանատիպ նոր ահազանգ։ Գայի պողոտայում գտնվող մեկ այլ խանութի կախովի փականի օղակը կոտրել եւ գողացել էին 1 միլիոն դրամի էլեկտրական ծխախոտ։ Այս հանցագործությունն էլ կատարվել էր ուշ երեկոյան, մութն ընկնելուն պես։ Իրավապահների գործողություններն այս անգամ արագ արդյունք տվին։ Պարզվեց, որ երկու գողությունն էլ կատարել է մայրաքաղաքի Մոլդովական փողոցի բնակիչ 55-ամյա տղամարդը։ Մայիսի 26-ի առավոտյան նա ձերբակալվեց ու տեղափոխվեց նոր-նորքի բաժին։ Տղամարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Հանգամանքները պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։